հաջորդ իրավիճակը պատկերացրեք դեպք ավտոբուսում։ Ես մի հատ փոխանցեք։ Ես մի հատ փոխանցեք։ Ես մի հատ փոխանցեք։ Ես մի հատ փոխանցեք։ Ես մի հատ ստացեք։ Էսի դրամաները։ Էսի դրամաները։ Էսի դրամաները։ Էսի դրամաները։ Էսի դրամաները։ Լավ ամաներ պեչի։ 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 Ինձ է պեչի։ Ինձ էլ պեչի։ Ինձ է պեչի։ Ինձ է պեչի։ Ինձ է պեչի։ Վերցրա երեխեքի ծամոն կառնես։ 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 Կարո՞ղ եք դիտես իմ երեխեքը քո ծամունին են կարոտ։ Ես ամեն օր պախատեմ ենում գծից դուրս չեմ գալի, կանեստերում քնում եմ, որ երեխես ոչի բանի պակաս չունելա, դու ասես վեկալ երեխու ծամոն կառնես, պեչի վեկալես փող երեխու շոր կառնես։ Ասում եմ վեկալես փող երեխուց շոր կառնես։ Վեկալես երեխուց շոր կառնես։ Վեկալես երեխուց շոր կառնես։ Վեկալես երեխուց շոր կառնես։ Կարո՞ղ եք դիտես երեխեքս քո կոնֆետի հույսին են մնաց, է արա։ Ես սաղորը փախատեմ մնում ես գծից դուրս եմ գալի, տանում եմ փողը տալիս եմ, որ ուտեմ, եկենց ասում ես կառնես։ Վեկալես երեխեքից շոր կառնես, արա։ Կարո՞ղ եք դիտես երեխեքս տկլորեն։ Կարո՞ղ եք։ Կարո՞ղ եք դիտես երեխեքս տկլորեն։ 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 Ի ի ի ի Ինչ չոպաս նմայ քյաչալ։ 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 Քյաչալը դու ես այդ դես։ Քյաչալը դու ես այդ դես։ Քյաչալը դու ես այդ դես։ Քյաչալը դու ես այդ քյաչալ։ Քյաչալը դու ես այդ դես։ Լավ չես արա։ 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 Չհասկացա։ Մնաստեք հասկանաս։ Բժանոցները։ Ես մի հատ փոխանցի էլի ախպերս։ Ես մի հատ փոխանցի։ Ես մի հատ փոխանցի էլի։ Ես մի հատ փոխանցի։ Միտամի